Մայիսի 28 մի օր, որ պատահականորեն դարձավ ճակատագրական, եթե սեպտեմբերի 21-ի հանրաքվեն նշանակվել էր մոտ 1 տարի առաջ, հաշվի առնելով քաղաքական ինչ-ինչ իրողություններ, ապա մայիսի 28-ը որոշվեց հենց նույն օրը, քանի որ նախորդ օրերին անկախացել էին Վրաստանն ու Ադրբեջանը։ Դա բնական էր, որովհետև ցեղասպանությունից դեռ ուշքի չեկան ժողովրդին, պարտադրվել էր թուրքական արշավանքը միայնակ կանգնեցնելու փաստը։ Այդուհանդերձ մայիսի 28-ը դարձավ անջնջելի խորհրդանիշ։ 1988 թվականի հենց այդ օրը ազատության հրապարակում բարձրացվեց եռագույնը։ Ես հիմա նկատում եմ այստեղ դրոշակներ, եռագույն դրոշակ։ Դաշնակցությունը եղել է կուսակցություն։ Երբեք չպետք է խառնել Հայաստանի Հանրապետությունը Դաշնակցական Հանրապետություն արտահայտության հետ։ Այդ նույնը, որ մենք ասենք բոլշևիկյան պետություն, այդպիսի պետություն չկա, սովետական միություն է սա։ Եվ նույնն է, որ մենք ասում ենք հայկական պետություն։ Մոտ 7-11 մայիսի 28-ը որպես առաջին հանրապետության խորհրդանիշ հայ ժողովրդի երկու հատվածների, Հայաստանի և Սփյուռքի հակադրության օրեր։ Սակայն 11-ներ անց հենց մայիսի 28-ը դարձավ այն հենարաններից մեկը, որի հիման վրա տեղի ունեցավ հայկական քաղաքական դաշտի ձևավորումը և միավորումը։ Այդ հաղթանակը նաև փրկեց շրջակա հայկական շրջանները, այդ թվում Արցախը։ Արցախը այսօր հայկական չեր լինի, Երևանն էլ հայկական չեր լինի, եթե այդ հաղթանակը չլիներ Արամ Մանուկյանի ոգեշնչմամբ։ 1918 թվականի և ներկայի հանրապետությունների միջև հաճախ են զուգահեռներ անցկացվում։ Այժմ, երբ անկախության մեր երկրորդ շնչառությունն արդեն առաջինից 10 անգամ ավելի երկար կյանք է ունեցել, ակնհայտ է, որ երկրորդի փորձությունները հնարավոր չէ համեմատել առաջինի հետ, երբ տարածաշրջանի երկու տերությունները պարզապես կիսեցին Հայաստանն իրենց մեջ, ինչպես դա արդեն բազմիցս եղել էր պատմության ընթացքում։ Եթե չլիներ այդ 2.5 տարվա անկախությունը, չէր լինի նաև խորհրդային Հայաստանը, չէր լինի այսօր մեր 3.5 միլիոնանոց հանրապետությունը, որը հիմք է դնում իր նոր պետականության։ Պետական համակարգ, ընտրություններ, բանակ, արտաքին հարաբերություններ, համալսարան, դրամական միավոր և պետություններին բնորոշ բազմաթիվ այլ իրողություններ նախաձեռնվեցին՝ չդադարող պատերազմների, դավադիր ապստամբությունների ու խռովությունների, սովի ու համաճարակների պայմաններում։ Անուրանալի է առաջին հանրապետության դերը, հայ ժողովուրդը փրկվեց ոչնչացումից, ցրված ու ինքն իրեն չճանաչող էթնոսը սկսեց հանդես գալ որպես ազգ, անշրջելի դարձավ Հայաստանի գոյության փաստը, և ի վերջո հենց նրա շնորհիվ հնարավոր եղավ երկրորդ անգամ հռչակել անկախություն։ Առաջին հանրապետությունը ձևավորեց այն, ինչ մենք այսօր հասկանում ենք Հայաստան ասելով, և տարածքի, և մտածողության, և հարաբերությունների, և նույնիսկ խնդիրների իմաստով, և այն, ինչ ստեղծվեց հերոսական ճիգով, միավորում է այսօր մեզ, որ հետևողական աշխատանքով հաղթահարենք ժառանգված խնդիրները։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։